Բանակի օրը պետք է հավանաբար շնորհավորանքով սկսեք, եւ շնորհավորում եմ բոլորիս մեր բանակի օրվա կապակցությամբ, եւ երկրորդը ընդհանրապես կազմակերպչական խնդիրներ են, այսինքն ես չեմ կարծում, որ որևէ մեկի մուտքը հատկապես խոչընդոտվում է։ Տեսնում եք, որ բազմաթիվ ավտոմեքենաներ են գնում գալիս, հավանաբար կազմակերպիչները այնպես են անում, որ մարդկանց նեղություն չտան։ Միջոցառումը նաև լրագրողների լուսաբանման համար է, բանաշեն։ Դե դրա համար լուսաբանում եք, բայց չեն թողնում ոնց եք եկստեղ։ Դուք եք մնացել։ Հա, ստեսնում ձեզ, լավ եղեք։ Շնորհավորում եմ, լավ տոն անցկացրեք այսօր որպես։ Բանակի օրը դուք միայն